Կրթության ոլորտում խնդիրները տարեց տարի ավելի են խորանում, թեև կառավարությունը անընդհատ նոր որոշումներ, օրենքներ ու փոփոխություններ է փորձում կիրառել, բայց այդ փոփոխությունները ոչ կրթական եւ ոչ էլ ուսուցչի վարկանիշի վրա են դրական ազդեցություն ունենում։ Այսօր հենց ՏՀՏ-ի դար է, եւ եթե ուսուցիչը շփվելով 21-րդ դարի սերնդի հետ է մնում նրանից, կորցնում է հեղինակությունը։ Ուսուցիչը ոչ միայն անընդհատական ինքնակրթությամբ պետք է զբաղվի, այլև մասնակցի պարտադիր վերապատրաստումների, հավաքի համապատասխան կրեդիտներ, ատեստավորվի, որպեսզի դպրոցում աշխատելու իրավունք ունենա։ Սա իմ առաջին վերապատրաստումներ, ինչ էլ որ լսել եմ վերապատրաստման ժամանակ, նոր եւ հետաքրքիր էր ինձ համար եւ փորձելու եմ կիրառել ուսումնական գործընթացի ժամանակ։ Յուրաքանչյուր դասընթացին համապատասխան որոշակի առաջարկություններ ներկայացրել ենք դասընթացի ղեկավարին եւ մտածում ենք, որ այդ մեր առաջարկությունները եկող ուսումնական տարվա մեջ որոշակի փոփոխությունների իրականություն կդառնան։ Նախկինում ուսուցիչների վերապատրաստումներ իրավունք ուներ կազմակերպել միայն Կրթության ազգային ինստիտուտը։ Երկու տարի նրանց գործունեությունը կասեցված էր, մինչև մրցույթային կարգով ձևավորվեցին նոր վերապատրաստող կազմակերպություններ։ Հիմա վերապատրաստումները ավելի գործնական բնույթ են կրում և ավելի նորարարություններ են ընդգրկված։ Փորձում ենք կիրառելի գիտելիքներ տալ ուսուցչին, կոնկրետ մեր կազմակերպության մոդուլները ուղղված են ուսուցիչների մոտ մասնագիտական մանկավարժական կոմպետենցիաների ձևավորման։ Այսօր ուսուցիչն ունի վերապատրաստող կազմակերպությունը ընտրելու հնարավորություն։ Արդյունավետ է լինում, երբ ուսուցիչն ինքն է ընտրում կազմակերպությունը, որտեւ իր ընտրությունը ոչ մեկին չի մեղադրում։ Եթե ուսուցիչը ուզում է սովորել, ինքը գտնում է ինչպես սովորել, որտեղ սովորել։ Եթե ուսուցիչին պարտադրաբար են ուղարկում ինչ-որ բան սովորելու, մեկա այդ գործընթացը բավականին անարդյունավետ է լինում։ Վերապատրաստող կազմակերպությունները ուսուցիչների վերապատրաստումներն անց են կացնում դպրոցներում, որոնք սակայն հիմնականում չունեն համապատասխան եւ անհրաժեշտ պայմանները։ Կարելի է նաև մի քիչ բարելավել դպրոցների ֆիզիկական պայմանները։ Գուցե դպրոցը ֆինանս չունի, բայց պետական աջակցություն այս պահին պետք է, որ դպրոց մտնում ենք, մենք նման խնդիր առաջնահերթ ենք նկատում։ Ուսուցիչների վերապատրաստման գործընթացը այս տարի համընկավ ամառային արձակուրդներին, որը ևս լուրջ բողոքի ալիք բարձրացրեց։ Ինչ որ առումով ավելի հեշտ էր այսպես, քան դասերի ժամանակ, որովհետև 110 ժամը դասերի ժամանակ շատ ավելի դժվար ու ծանր կլիներ ուսուցիչներին։ Եթե այլ բաներ չփոխվեն, մյուս տարիներին պարտադիր հաշվի կառնենք, որ ընտրենք ամենաթեթև եւ աշխատանքային շրջանը։ Օգոստոսյան կոնֆերանսների ժամանակ նախարարության ներկայացուցիչները հորդորում էին, որ ուսուցիչները դիմեն կամավոր ատեստավորման, բայց արդեն այդ փորձն ունեցող ուսուցիչների մեծ մասը համացանցում շարունակում են ներկայացնել իրենց դժգոհությունները թեստերի, կազմակերպչական եւ բազմաթիվ այլ հարցերի շուրջ։ Շատերը հիասթափվել եւ այլևս մտադիր չեն դիմելու։ Մյուսներն էլ պահանջում են, որ ուսուցչի բազային աշխատավարձը համատարած բարձրացվի, հետո միայն սկսեն խոսել տարբեր հավելավճարների մասին, իսկ կառավարության որոշումները առայժմ անփոփոխ են։ Մի քերուստաընկերություն ռեգիոն 5+ համար։